Այսօր պարզապես այդ պասի որսագործի կփրված է ամբողջ լճի հատակով եւ կենթաններ իրենց ընդվորում 100 մետրի սահմաններում, կենթանին ինչպիսի տեղաշարժեր փորձում է կատարել, ընդնում է թակարդի մեջ եւ բոլորովին կապ չունի, նա դա մաշկափոխանակության գնացող առանձնյակ է, մանր խեցգետնի է, նոր ծնված, այսօր եթե մենք հանենք համալրող սերունդը, մենք 3-4 տարի չենք ունենա այն քանակը, որը անհրաժեշտ է, որպեսզի պոպուլյացիան իրեն վերականգնի։